երկրի եղանակն է եթերում բարև ձեզ։ Մեր երկրում եղանակն իր կայունությունը պահպանում է, հինգշաբթի տեղումներ չեն կանխատեսվել, օդի ջերմաստիճանի էական փոփոխություն չի դիտվի։ Շիրակում և Կոտայքի լեռներում սպասվում է 15-ից 21 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում և Գեղարքունիքում 14-ից 18 աստիճան տաք կլինի։ Լոռիում և Տավուշում առանց տեղումների եղանակը պահպանվում է, 19-ից 25 աստիճան տաքություն է սպասվում։ Արագածոտնի լեռներում կդիտվի 15-ից 17 աստիճան, իսկ նախալեռներում ջերմաստիճանը կտատանվի 19-ից 23 աստիճանի միջակայքում։ Արարատում և Արմավիրում ևս առանց տեղումների եղանակ է սպասվում, 22-ից 24 աստիճան տաք կլինի։ Վայոց ձորի լեռներում և Սյունիքի նախալեռներում կանխատեսվել է 14-ից 22 աստիճան տաքություն, իսկ Վայոց ձորի նախալեռներում և Սյունիքի հովիտներում ջերմաստիճանը կտատանվի 20-ից 26 աստիճանի միջակայքում։ Արցախում ևս առանց տեղումների եղանակ է սպասվում, 24-ից 26 աստիճան տաքություն կդիտվի։ Երևանում առաջիկա օրերին տեղումներ չեն սպասվում, գիշերը կանխատեսվել է 8-ից 10, ցերեկը 21-ից 23, երեկոյան 12-ից 14 աստիճան տաքություն։ Այսքանն առաջիկա օրվա եղանակից, իսկ այժմ ծանոթանանք նոյեմբեր ամսվա եղանակային բնութագրին։ Նոյեմբերին օդի ամսական միջին ջերմաստիճանը կանխատեսվում է նորմայից բարձր 2-ից 3 աստիճանով, տեղումների քանակը կդիտվի նորմային մոտ։ Աշնան վերջին ամսին շարունակում է փոքրանալ արեգակի բարձրությունը հորիզոնից, ինչի հետևանքով կարճանում է ցերեկվա տևողությունը։ Համեմատաբար տաք եղանակ է կանխատեսվել նոյեմբերի առաջին տասնօրյակում, իսկ արդեն երրորդ տասնօրյակում միջին ջերմաստիճանը 0-ից ցածր է կանխատեսվել, ինչն էլ նկատելի կդարձնի ձմեռվա մուտքը։ Տեղումների քանակը հոկտեմբերի համեմատ կանխատեսվել է ավելի քիչ։ Արամ Խաչատրյանն իր սուսերով պարը ստեղծելիս չէր էլ կարող մտածել, որ այն երբևէ կօգտագործվի Հելոուինի ժամանակ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տանը Հելոուինի արթիվ հյուրընկալած երեխաներին կոնֆետներ և գրքեր է բաժանել հենց Արամ Խաչատրյանի սուսերով պարի հնչյունների ներքո։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք վաղը։